Ուրեմն Գուշակի ի՞նչն է փոքրիկ ու բարակ գարնան է նրան թողնում հողի տակ երբ մեծանում է ու հասակ առնում եւ միրգ է տալիս եւ շվականում Իսկ դուք ինչ եք ստացել աղջիկներ։ Սել, բայց պատասխանը ծառն էր, տղաները մեկ միավոր ունեցին։ Հիմա հաջորդը լսեք։ Ծիլերն է հանում մայր հողի գրկից։ Աշխարհին տալով իր պայծառ դուրսը դառնում է կյանքի խորհուրդն ու հույսը։ Տեսնեմ ճիշտ կսարքեք։ Գիրք, գիրք, ասմա ինտերնետ։